Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք, ասեմ, որ ես շատ լավ եմ, ինչի մտածեցի, որ նկարահանեմ այս տեսանյութը, այսօր մեզ մոտ հոկտեմբերի 10-ն է, բայց արդեն մի քանի օր է, ինչ շատ մանր անձրևա նման, անձրևա խառն, այսպես ասած, շատ մանր ձյուն է գալիս, բայց այսօր շատ մեծ-մեծ փաթիլներ էին գալիս առավոտյան, և հիմա էլի ձյուն է գալիս, ասեմ, որ գնում եմ Օդոյև քաղաք, հիմա տեսնենք, թե այստեղի ճանապարհը ինչպես կլինի, այնտեղ ձյուն կա թե չկա, ցանկություն առաջացավ, որպեսզի կիսվեմ ձեզ հետ, ժողովուրդ ջան, մեզ մոտ շատ ցուրտ է, արդեն ձմեռային հագուստներով ենք դուրս գալիս տանից, մնացեք ինձ հետ և վայելեք այս գեղեցիկ բնությունը, ժողովուրդ ջան, մանր ձյունը գալիս, նա տեսնենք, ու արդեն ձյունը ա դրել, երևում է, որ արդեն ձյունը է դրել, տեսեք, կարծես թե դադարեց, այստեղ ձյունը, այս կողմում ձյուն չկա, որովհետև ժողովուրդյան, ինչպես տեսնում եք, մեքենաների վրա ձյուն է դրված, ահա ժողովուրդյան, ինչպես տեսնում եք, արդեն մի փոքր հեռվում ձյուն է դրել, արդեն դաշտերում ձյուն է երևում, այնպես որ մեզ մոտ ձմեռ է արդեն, ժողովուրդ ջան, տաք շորեր ենք ապրում, մեզ մոտ ժողովուրդ ջան, առաջին ձյուն, ինչպես կասենք, եկել է առաջին ձյունը արդեն, շատացավ ձյունը, շատացավ,
Այստեղ արդեն շող ջան, դաշտ ու անտարս սպիտակ են հագել։ Չէ, պատկերացրու, որ այսքան շուտ ծմեր կգար, շող ջան, իհարկե ձյուն կգար, բայց ինչպես տեսնում եք, արդեն այո, ծմերը, մեզ մոտ ծմերը։ Ոչինչ ասել, շատ-շատ եմ փոփոխվել կլիմաները, բայց հուսով եմ դեռ տաք եղանակներ, տաք օրեր տեսնելու ենք։ Ինչպես գիտենք, մեզ մոտ ձմեռը շատ երկար է, ամառն է շատ կարճ, կարելի է ասել գարունը նորմալ չենք էլ տեսնում, միանգամից աշուն, ձմեռ և ամառ, իհարկե ամառը խառը աշնան հետ, այսպես ենք տեսնում այդ գարնան հետ, այդպես ենք տեսնում մենք եղանակները։ Thank you.
podcast.